Անթաթոյան, ես երեք հարց ունեմ, դուք անդրադարձել էիք ոստիկանների հանդեպ առերևույթ անհամարժեք ուժի գործադրմանը կապանի դեպքի հետ կապված եւ նաեւ վերջերս դիմակի պատմությունների հետ կապված ընդունելով որ օրենքը եւ պարետի որոշումները պարտադիր պիտի լինեն յուրաքանչյուրիս համար դա միանշանակ է դա փրկելու է կյանքեր այդուհանդերձ դա տալիս է իրավունք ոստիկանին կիրառելու անհամաչափ ուժ քաղաքացիների հանդեպ կուզենայի իմանալ ինչ ընթացքի մեջ են այդ գործերը դա առաջի հարց երկրորդ հարցը վարչապետը ինքը Հայտարարեց, որ առնվազն երկու հո անց մահացել է, քանի որ չի հասցվել, հնարավոր չի եղել տեղափոխել վերակենդանացման բաժանմունքային պարզ պատճառով, որ վարչապետի հայտարարությամբ հիվանդանոցներում տեղ չի եղել։ Հիմա արդեն ներգրաված են այլ կլինիկաներ եւ այլն հույս ունենանք, որ խնդիրը կկարգավորվի, այդուհանդերձ Հայաստանի սահմանադրությամբ կոնվենցիաներով երաշխավորված մարդու կյանքի իրավունքը երաշխավորելու պետությունը ունի միջազգային պարտավորություններ եւ ՄԵԴ-ը բազմաթիվ իր նախադեպային եւ ոչ նախադեպային որոշումներով արձանագրել է պետության այսպես հա լեգիտիմ պարտավորությունը մարդու առողջությունը պահպանելու եւ այն դեպքում երբ որ չի կարողացել այս կամ այն օղակ առողջապահական պաշտպանել մարդու առողջությունը նախատեսում է հատուկ ընդհացակարգեր կուզենայի ձեր արձագանքը որ ուժ հաստատություններում տեղ չլինելու պատճառով մարդիկ մահացել են սնան ինչ որ գործընթաց իրավական պիտի հետևի թե ոչ պատասխանատվության մասով եւ երրորդ չգիտեմ տեղյակ եք թե չէ կարծում եմ ձեզ էլ ահազանգած կլինեն կոշկ հրակատարողական հիմնարկի հետ կապված կարծես թե այնտեղ հիմա շատ փակագծեր չեմ ուզում բացեմ միջև տեղեկատվությունը վերջնականապես կճշտեմ կորոնավիրուսի հետ կապված ինչ որ խնդիրներ կան եւ դատապարտյալներ ու կալանավորները բողոքում են շնորհակալ Շնորհակալություն։ Առաջին հարցի հետ կապված Տիկին Զորաբյան, ուրեմն բնականաբար կապանի դեպքերով մենք արձագանքեցինք, որովհետև ահազանգեր կային եւ մենք շեշտադրումները ես արել էի այդ ահազանգերի բովանդակությունը ներկայացրել, այո, եւ նշել էի, որ դրանք այնպիսի դետալացման աստիճանով այնպիսի տվյալներ են, որ պահանջում են քրեական վարույթի իրականացում եւ դրանից հետո հարուցվել էր քրեական վարույթ։ Մենք էլ արդեն գրավոր ընթացակարգ ունենք մեր աշխատակազմում։ Հիմա ինչ վերաբերվում է դիմակի հետ կապված այս վերջի միջադեպին տեսանյութի։ Պետք է նշեմ, որ այդ տեսանյութը հրապարակվելուց հետո մենք նաև նախ մենք ահազանգեր ստացանք մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի քանի, դրանից հետո հրապարակային ուսումնասիրեցինք տեսանյութը եւ մեր աշխատակազմին ես անմիջապես հանձնարարեցի այցելել ոստիկանության բաժին, բերման ենթարկվածին տեսակցելու, ոստիկաններին լսելու, պարզաբանումների հետ կապված եւ փաստաթղթեր ուսումնասիրելու նպատակով։ Եթե մենք ուշադիր հետևում ենք, երբ է հայտարարությունը մեր արվել, հայտարարությունը արվել է, երբ արդեն մեր աշխատակիցները ոստիկանության բաժնում էին եւ արդեն իրականացրել էին աշխատանքներ։ Այսինքն հայտարարությունը հիմնված է արդեն բաժնում կատարված աշխատանքների վրա եւ ես կատարել եմ այդ հայտարարությունը ըստ դրա։ Ուզում հատուկ նշել, որ իհարկե ոստիկանությունն ունի ֆիզիկական ուժ գործադրելու այդ թվում հատուկ ներողություն ֆիզիկական ուժ եւ հատուկ միջոցներ այդ թվում ձեռնաշղթա գործադրելու հնարավորություն եւ այո ինչպես ցանկացած իրավական պետությունում այնպես էլ Հայաստանում իրավախախտում թույլ տված ցանկացած անձ պետք է ենթարկվի պատասխանատվության բայց ես ուզում եմ նաեւ կարևորել որ մենք միշտ պետք է ուշադրություն դարձնենք եւ մեր ուղերձները հղենք մեր իրավապահ մարմիններին այն առումով որ պետք է միշտ պետության արձագանքը լինի համաչափ այն իրավախախտման, որը կատարվում է։ Կոնկրետ դեպքում ես արել եմ արձագանքը, այդպես եւ ես մեր բաժնում ամեն դեպքում ես նշել էին, որ պետք է փաստաբանները, փաստաբանը բերման ենթարկվածի, թե նաև այնտեղ էլի նաև անձին կային, պետք է որ ներկասներ բողոք, որքան տեղյակ եմ այս պահին մեզ որևէ բողոք այդ առումով հետագայի հետ կապված, հետագա գործողությունների հետ կապված չի ներկայացվել։ Մյուսը մենք ուզում եմ նշել, որ պարետատան հետ կապված կապի մեջ ենք ցանկացած խնդրով, հարցով, դա լինի գրավոր, դա լինի բանավոր, նշանակված են հատուկ կոնտակտային անձինք պարետատանից եւ մեր աշխատակազմից։ Ես ինքս կապի մեջ եմ պարետի հետ անձամբ եւ իհարկե ոլորտի պատասխանատուների հետ այս հարցերով առհասարակ այդ բուժօգնության ցուցաբերման հարցերով մենք նաեւ լրացուցիչ ես գրություններ եմ հասցեագրել եւ այդ դեպքում էլ պայմանավորված եւ այլն
որպեսզի մենք լրացուցիչ ստանանք տեղեկություններ այս պահին, որտեղ ինձ անհրաժեշտ են նաև օրենքով այդպես պահանջվում պաշտոնական պարզաբանումներ։ Երկրորդը կոշկրյակատարողական հիմնարկի հետ կապված, ես մամուլում հրապարակումը տեսել եմ, և մենք մեր գործընկերներից նաև հիմա գրություն հասցեագրված է, և սպասում ենք նաև պարզաբանման այդ առումով։ Շնորհակալ։ Չպատասխանեցիք, մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի հոդված 3-րդ պաշտպանում է կյանքի իրավունքը, երկու դեպք հիվանդանոց չհասցնելու պատճառով, ի վերջո քրեական վարույթ պիտի հարուցվի պարզելու համար մեղավորներին, որովհետև մենք գործ ունենք մարդկային կյանքերի հետ։ Տիկին Զորաբեյան, որպեսի քրեական վարույթ հարուցելու հարցը լուծվի թե չէ, պետք է անհրաժեշտ է հասկանալ կոնկրետ գործի հանգամանքները։ Այս կամ այն դեպքը ինչ պատճառով է եղել, պաշտոնատարանձի մեղքով է եղել, չի եղել, որ պահին է վրա հասել եւ այլն, այսինքն մարդու իրավունքների պաշտպանի իրավասության այնքանով որքանով օրենքն է պահանջում և իրավասության սահմաններում ես ասացի, որ մենք հիմա սպասում ենք նաև դրա հետ կապված նաև գրությամբ այդ հարցը բարձրացնելու և սպասում ենք նաև պարզաբանումների, որպեսի մոնիտորինգի հարցով, որտեղ պրոցեսը նաև մեր մոնիտորինգի ներքո է, որպեսի հասկանանք մեր հետագա գործողությունները, որպես մարդու իրավունքների պաշտպան, այս պահին իմ կողմից ժամանակավրեպ կլինի քրեական վարույթի մասին խոսելը և իրավասության ծավալի առումով առնվազն ճիշտ չի լինի, որպեսի ես հիմա կանխակալ գնահատականներ հնչեցնեմ։ Շնորհակալություն, ես հղում եմ անուն կրկին վարչապետին, այդ մարդիկ մահացել են, որովհետև հնարավոր չի եղել նրանց հասցնել տեղափոխել հիվանդանոց այն պատճառով, որ հիվանդանոցներում տեղ չի եղել։ Չեք կարծում, որ ձեր նշած հարցերը հենց պարզաբանելու համար, ով է մեղավոր կամ մեղավորներ, եղել են մեղավորներ թե ոչ, և ինչի արդյունքում է իրականում վրա հասել մահը, հենց դրա համար պիտի հարուցվի քրեական վարույթ, որպեսզի այդ բոլոր գործերը պարզաբանվեն։ Տիկին Զորաբեյան, գիտեք, մարդու իրավունքների պաշտպանը պաշտոնատար անձ է, անկախ է, ճիշտ է, բայց պաշտոնատար անձ է, ունի կոնկրետ լիազորություններ։ Ի տարբերություն հանրային գործի, հասարակական գործիչների, պատգամավորների, քաղաքական գործիչների եւ այլն, ես չեմ կարող այդպիսի գնահատականներ կատարել եւ նաեւ հատկապես մեղավոր չլինել չլինելու հարցում։ Եվ դրա համար եմ ասում, նաեւ հատուկ ընթացակարգով այդ հարցը ենթակայ է պարզման։ Ձեր նկատառումը ես տեղակ եմ, ինչի հետ կապված եք ասում եւ այլն, բայց իրավական ընթացակարգի առումով դա բոլորովին այլ ընթացք է պահանջում, այսպես ասեմ։ We'll be right back.